Ազգային անվտանգության ծառայությունը պետական դավաճանության հերթական դեպքն է բացահայտել։ Մայորի կոչումով սպան հավաքագրվել է օտարերկրյա հատուկ ծառայությունների կողմից, փետրվարից մինչև նոյեմբեր նկատ ժամանակահատվածում հավաքել և գաղտնի դրոշմով տարբեր բովանդակության փաստաթղթեր այլ տվյալներ է փոխանցել $19,700 դիմաց, կասկածյալին կալանավորել են, նախաքննությունը շարունակվում է։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության ռազմական հակահետախուզության դեպարտամենտի ծառայողների մշակած և ձեռնարկած ծավալուն օպերատիվ հետախուզական միջոցներից ծառումների արդյունքում պարզվել է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի Պաշտպանության նախարարության Ն զորամասի կոչումով մայոր Սպան 2021 թվականի հուլիսին հայտնվել է օտարերկրյա հատուկ ծառայությունների ուշադրության կենտրոնում, հավաքագրվել նրանց կողմից, նրանց հետ համագործակցության վերաբերյալ համաձայնագիր ստորագրել։ Այնուհետև ծառայության նշանակվելով Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մեկ այլ զորամասում, որպես զորամասի ծառայություններից մեկի պետ, ծառայության ընթացքում օտարերկրյա հատուկ ծառայություններից հաղորդագրությունների միջոցով ստանալով համագործակցությունը շարունակելու վերաբերյալ առաջարկություն և ընդունելով այն, պարտավորվել է վարչատրության դիմաց հավաքել և օտարերկրյա հատուկ ծառայություններին հանձնել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությանը, տարածքային անձեռնմխելիությանը և արտաքին անվտանգությանն ի վնաս օգտագործելու համար ռազմական բնագավառի պետական և ծառայողական գաղտնիք կազմող տեղեկություններ, որպիսի պայմաններում իր հանցավոր գործունեությունն իրագործելով 2022 թվականի փետրվարից մինչև նոյեմբեր ընկած ժամանակահատվածում հավաքել և իր կողմից օգտագործվող տարբեր բջջային հավելվածների միջոցով օտարերկրյա հատուկ ծառայության ներկայացուցիչին է հանձնել պետական և ծառայողական գաղտնիք կազմող ռազմական բնագավառի տեղեկություններ, մասնավորապես գաղտնի դրոշմով տարբեր բովանդակության փաստաթղթեր, իր ծառայության վայրի, ստորաբաժանումների ուղղվածության, տեսակի և քանակի, ինչպես նաև նշված ստորաբաժանումների կողմից Հայաստանի Հանրապետության արևելյան և հարավային ուղղություններում ծառայություն իրականացնելու վերաբերյալ տվյալները, որոնց դիմաց, որպես վարչատրություն, օտարերկրյա հատուկ ծառայության ներկայացուցիչից տարբեր օրերի ընդհանուր ստացել է $19,700 գումար, այդ կերպ կատարելով պետական դավաճանություն ի վնաս Հայաստանի Հանրապետության տարածքային անձեռնմխելիության և արտաքին անվտանգության։ Ես Արտասարյան ծիծաղ ունեմ մայորի կոչում, 2021 թվականի ընթացքում հավաքագրվել եմ այդ պետության հատուկ ծառայությունների կողմից, իրենով հավաքագրված օտարերկրյա հատուկ ծառայությունների տրամադրել եմ ռազմական բնագավառի գաղտնի տարբեր տեղեկություններ, մասնավորապես օտարերկրյա գործակալների փոխանցելը իր զորամասի հաստիգացնելը։ Հայաստանի Հանրապետության դիմաց ուժերի Թիկուկի պետի կարգադրությունը հանրական տարածքի վերաբերյալ։ Բարձրաստիճան սպայական ազգակազմի ծառայության նշանակման ազատման նրանց անհատական այլ տվյալը։ Զորավասի ստորաբաժանումների կողմից ծառայության իրականացնելու վայրը, ինչպես նաև այլ նմանատիպ տեղեկություն, որոնց դիմաց տարբեր օրերի նրանցից ստացել են ընդհանուր 17,700 ԱՄՏ։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում հիշյալ սպային ներկայացվել է մեղադրանք, դատարանի որոշմամբ նրա նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանավորումը։ Քրեական վարույթով նախաքննությունը շարունակվում է։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը ևս մեկ անգամ հորդորում է Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին, այդ թվում զինծառայողներին, օտարերկրյա հատուկ ծառայությունների կողմից հավաքագրված լինելու կամ համագործակցության առաջարկ ստանալու մասին անհապաղ տեղեկացնել իրավասում արմիններին, Հայաստանի Հանրապետության անվտանգությանն ու պաշտպանությանը վերաբերող հարցերը նրանց հետ քննարկելը և տեղեկությունների փոխանցումը բացառելու, ինչպես նաև համապատասխան միջոցառումներ ձեռնարկելու նպատակով։ Սերժ Սարգսյանի եղբայրը Ալեքսանդր Սարգսյանը հեղափոխությունից հետո հարուցված մի քրեական գործով դեռ 1.5 տարի առաջ պետությանն է վճարել 3.5 միլիարդ դրամ կամ մոտ $7 միլիոն։ Գլխավոր դատախազության փոխանցմամբ այս գումարը Սարգսյանը վճարել է որպես հանցագործությունների հետևանքով պատճառված վնաս, տույժ և տուգանք։ Այս է պատճառը, որ Սարգսյանի նկատմամբ քրեական հետապնդում չի իրականացվել։ Ըստ դատախազության, Սարգսյանին առնչվող քրեական գործը հարուցվել էր հարկերը, տուրքերը կամ պարտադիր այլ վճարումները վճարելուց չարամտորեն խուսափելու հոդվածով, որով նախատեսվում է 5-ից 10 տարի ազատազրկում գույքի բռնագրավմամբ։ Իրավապաները փաստորեն չեն շարունակել քրեական հետապնդումը հենց այս պատճառով, որ Սարգսյանը կամովին վճարել է ժամանակին թաքցրած հարկերը։ Գլխավոր դատախազությունը նշում է, որ 66-ամյա Սարգսյանը բացի $7 միլիոնից 25 միլիոն դոլար է նվիրաբերել Արցախի զինված ուժերին ու զինծառայողների հիմնադրամին։
Դեկտեմբերի 6-ից նախատեսվող հերթական քարորիայի ընթացքում գլխավոր դատախազը կգնախորդարան ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով Վարդապետյանը միջնորդելու է կալանավորել Հայաստան խմբակցության ղեկավար Սերյան Օհանյանին։ Ըստ հակակոռուպցիոն կոմիտեի Սերյան Օհանյանն ունի մեղադրյալի դատավարական կարգավիճակ Զորահեք ընկերության գույքի օտարման գործընթացում պաշտոնական լիազորությունների չարաշահման փաստի արդիվ հալուցված քրեական վարույթի շրջանակում։ Նա մեղադրվում է առանձնապես խոշոր չափերով գույքի վատնում կատարելու մեջ։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողներն ապօրինի զենք զինամթերք կրելու պահելու համար նոյեմբերի 27-ին կեսգիշերից քիչ անց Երևանի Տերյան փողոցում ձերբակալել են 3 տղամարդու եւ Mercedes մագնիշի մեքենայով հանդերձ տեղափոխել ոստիկանության կենտրոնական բաժին։ Անձնական խուզարկությամբ 41-ամյա տղամարդու մոտ հայտնաբերվել է Բայկալ տիպի գազային ատրճանակ լիցքավորված 6 փամփուշտով, իսկ մեքենայի բեռնախցիկում հայտնաբերվել են 2 ինքնաձիգ եւ 3 պահեստատուփ լիցքավորված 7 փամփուշտով։ Նշանակվել է փորձաքննություն, մեքենայի տերը ձերբակալվել Նախապատրաստված նյութերը փոխանցվել են նախաքննական մարմին։ Երևանում 3 արտակարգ դեպք է գրանցվել։ Արտակարգ իրավիճակների նախարարություն պարտեզ հյուրանոցային համալիրի զանգ է ստացվել, որ օտարերկրացին հյուրանոցի աշխատակցին պայուսակ է փոխանցել, որը կասկածելի է թվացել աշխատակազմին։ Նախարարության խոսնակ Հայկ Կոստանյանի փոխանցմամբ դեպքի վայր ժամանած փրկարարները կատարել են տարածքի սահմանազատում, պայթուցի քսարկ չի հայտնաբերվել։ Ձերբակալվել է Հայանտարի Թումանյանի անտարտանտեսություն մասնաճյուղի տնօրենը, հակակոռուպցիոն կոմիտեի փոխանցմամբ իր ղեկավարած մասնաճյուղի անտարային ֆոնդի տարածքից 5.7 խորանարդ մետր վառելափայտը մի քաղաքացու վաճառելու համար նույն օրը իր աշխատասենյակում անձամբ ստացել է 47,000 դրամ կաշառք, սակայն հանձնել է իր կողմից կազմված ընդամենը 4 խորանարդ մետր փայտանյութի բաց թողման վերաբերյալ կեղծ փաստաթուղթ։ Նախաքննության ընթացքում տարբեր չափերի կաշառքներ վերցնելու դեպքեր են բացահայտվել։ Թումանյանի անտարտանտեսության մասնաճյուղի տնօրենը եւ եւս 2 անց ձերբակալվել է, նախաքննությունը շարունակվում է։ Քնչական կոմիտեն նոր մանրամասներ է հայտնել Վանաձորում ոստիկանների եւ քաղաքացիների միջև տեղի ունեցած վեճի եւ ծեցկրտուքի մասին։ Նախնական տեղեկություններով նոյեմբերի 25-ին ժամը 13:45-ին Վանաձոր քաղաքի Բաղրամյան Նարեկացի փողոցների խաչմերուկում Opel Magnish-ի ավտոմեքենայի վարորդը չի ենթարկվել ոստիկանության աշխատակցի հրահանգներին, ստացել է վթարային իրավիճակ ու կայանել մոտակա բենզալցակայանում։ Ոստիկանն արձանագրություն կազմելու համար մոտեցել է վարորդին, սակայն բենզալցակայանի տարածքում գտնվող քաղաքացիները հայհոյել ու հարվածել են պարեկին։ 1.5 ժամ անց դեպքի վայր են ժամանել ոստիկանության այլ աշխատակիցներ եւս, ինչից հետո մի շարք քաղաքացիներ կրկին դուրս են եկել ու վիճաբանել վերջիններիս հետ, իսկ նրանցից մեկը մետաղյա ձողով հարվածել է ոստիկանության աշխատակցին։ Դա կանխվել է այլ քաղաքացիների կողմից, իսկ քաղաքացիներից մեկը հեղուկ է ցողել ոստիկանների ուղղությամբ։ Միջադեպի մասնակից 2 քաղաքացի տարբեր ախտորոշումներով տեղափոխվել են հիվանդանոց, հարուցվել է քրեական գործ խուլիգանության հատկանիշներով։ Օրեր առաջ Երևանի Ֆանարջանի անվան ուռուցքաբանության ազգային կենտրոնում մահացել է 61-ամյա մի տղամարդ, որը բուժկենտրոն էր տեղափոխվել Արմավիր քրեակատարողական հիմնարկից։ Դեպքի փաստով նախաձեռնվել է քրեական վարույթ, նշանակվել է դիակի դատաբժշկական փորձաքննություն։ Նոյեմբերի 19-ին ժամը 21:10-ին Տաշիր բժշկական կենտրոնից ոստիկանություն հաղորդում էր ստացվել, որ անգիտակից վիճակում բուժօգնության է տեղափոխվել Տաշիր քաղաքում բնակվող 52-ամյա մի տղամարդ։ Տաշիրի բաժնից հիվանդանոց մեկնած քրեական հետախույզները պարզեցին, որ նա բուժհաստատություն է տեղափոխվել Տաշիր քաղաքի Վազգեն Սարգսյան փողոցից։ Նախնական տվյալներով չբնակեցված մի շինությունում հիվանդանոց տեղափոխված տղամարդը եւ նրա 44 ու 50 տարեկան ծանոթները հասկերույթ են կազմակերպել, նաեւ գործել են ոգելից խմիչք։ Այդ ընթացքում նրա եւ 44-ամյա ծանոթի միջև վեճ է սկսվել, որն ուղեկցվել է հայհոյանքներով։ 44-ամյա տղամարդը ձերքերով եւ ոտքերով բազմաթիվ անգամ խփել է 52 տարեկան տղամարդուն։ Այնուհետեւ վերջինիս թողել են միայնակ ու հեռացել։ Ծեծված տղամարդը օգնություն է կանչել, ձայներին արձագանքել է մի անցորդ, ինչից հետո 52-ամյա տղամարդը շտապօգնության մեքենայով նախ տեղափոխվել է Տաշիրի հիվանդանոց, ապա Երևան, հոսպիտալացվելով Էրեբունի բժշկական կենտրոնում։ Հենց այս տեղել 52-ամյա տղամարդը դեպքից 6 օր անց նոյեմբերի 25-ին մահացել է։ Տաշիրի ոստիկանները հայտնաբերել ու ձերբակալել են նրան վնասվածքներ հասցրած 44-ամյա տղամարդուն։ Նա կալանավորվել է, դեպքի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ոստիկանությունը շարունակում է ապօրինի թմրաշրջանառության դեմ հետևողական պայքարը։ Հերթական բացահայտումն արձանագրեցին ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի 5-րդ անձի սեփականության դեմ ուղված հանցագործությունների դեմ պայքարի բաժանմունքի ծառայողները։ Նոյեմբերի 25-ին ստացված օպերատիվ տվյալներն իրացնելիս նրանք Երևանի Սասունցի Դավիթ Կայարանի մոտակայքում ձերբակալել եւ ոստիկանության Էրեբունու բաժին են տարել մի երիտասարդի։ Մարիա քաղաքի եղբայրության փողոցի բնակիչ 22-ամյա երիտասարդի
համազարգությամբ հայտնաբերվել են կպչուն ժապավեններով 10 փաթեթ, մոտ 18 գրամ ընդհանուր քաշով։ Ձերբակալվածը հայտնեց, որ դրանք մարիխուանա են։ Ինքը փաթեթները ձեռք է բերել Telegram-յան էջերից մեկի միջոցով տարբեր վայրերում տեղադրելու համար։ Նա հավելել է նաև, որ արդեն 27 փաթեթ տեղադրել է։ Նույն օրը իրավապահները Էրեբունի և Շենգավիթ վարչական շրջանների տարբեր վայրերում գտել են նրա տեղադրած 27 փաթեթներից 20-ը, մոտ 40 գրամ ընդհանուր քաշով։ Մնացած 7 փաթեթը ամենայն հավանականությամբ գնորդներն արդեն վերցրել էին։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Վերին Դվին գյուղում կատարված բնակարանային գողության վերաբերյալ առաջին ահազանգը դեռևս հոկտեմբերի 4-ին էր։ Տանտերը հայտնում էր, որ ժամը 10:30-ից 15:30-ն ընկած ժամանակահատվածում, երբ տանը մարդ չկար, բացել էին Եվրոպատուհանը, խառնշտորել տան իրերը, սակայն արժեքավոր բան չգտնելով ոչինչ չէին տարել։ Մեկնել էր Արտաշատի բաժնի օպերատիվ խումբը, ձեռնարկվել էին անհրաժեշտ գործողություններ, նաև վարկած էր առաջ քաշվել, որ գողը կարող է նույն գյուղից լինի։ Ումիջ քրեական հետախույզները փորձում էին հաստատել վարկածը հոկտեմբերի 10-ին ստացվեց նորահազանգ։ Վերին Դվին գյուղի իրենց տնից տանտերերը բացակայել էին ժամը 12-ից 19-ը։ Այս անգամ բացել էին սովորական պատուհան և ննջասենյակում պահված դրամապանակից գողացել 450 000 դրամ։ Իրավապահների գործողությունները նոր թափ ստացան, իսկ նախկին վարկածը մնում էր ամենահավանականը։ Հենց հաջորդ օրը ստացված նոր հաղորդումը գալիս էր հաստատելու վարկածը։ Տնից բացակայել էին ցերեկվա ժամը 10-ից 12-ը։ Այդ ընթացքում բացել էին տան հետնամասի մի պատուհան և գողացել 600 000 դրամ ու ոսկե մատանի։ Իրավիճակը բարդացնում էր այն, որ գյուղական համայնքում օրը ցերեկով անհնար էր որևէ կանխարգելիչ միջոցառում ձեռնարկել և դարանակալել։ Գյուղի բնակիչ կասկածելի անձանց վերաբերյալ ստուգումները հերթով հերքվում էին։ Իրավապահները բնակիչներին զգուշացին, որ լինեն զգոն, ուշադիր և տանը թանկարժեք իրերում մեծ գումար չփահեն։ Գուցե հենց մարդկանց զգուշության շնորհիվ որոշ ժամանակ գողություններ չեղան և հաջորդ ու վերջին ահազանգը ստացվեց միայն հոկտեմբերի 31-ին։ Տանտերերը բացակայել էին ժամը 10-ից 19-ը, որին հասկում բացել էին խոհանոցի Եվրոպատուհանը և տարել 10,000 դրամ ու 2 գանձանակ մոտ 60,000-ի մանրադրամով։ Արտաշատի քրեական հետախույզներն այս ընթացքում արդեն ձեռք էին բերել որոշակի տեղեկություններ, մնում էր ստեղծել ապացուցողական հիմք։ Օպերատիվ հետախուզական լայնածավալի միջոցառումների արդյունքում վերջապես հնարավոր եղավ հիմնավորել, որ առաջին վարկածը ճիշտ էր։ Վերոյշալ գողությունները կատարելու կասկածանքով ձերբակալվեց Վերին Դվինի բնակիչ 24-ամյամի երիտասարդ։ Նա ներկայացվեց նախաքննություն իրականացնող մարմնին։ Երիտասարդը դատանի որոշմամբ կալանավորվել է։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, նախաքննությամբ դեպքերի հանգամանքները պարզվում են։ Անվտանգ ճանապարհային երթևեկությունը ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները նոյեմբերի 21-ից 28-ը մարզերում բացառությամբ Շիրակի և Լոռու մարզերի բարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 2724 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 26 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ թափ 28 առանց վարորդական իրավունքի վկայականի 1 անձ, 16 մեքենա շահագործվել է առանց ապահովության պայմանագրի, 5-ը թաղանթապատված դիմապակիով, 94-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարանիշերով, 1-ը առանց համարանիշերի։ Բացի այդ, 6 անձ ստուգանվել է վարելիս ծխելու համար։ Ուժեղացված ծառայությունները պարբերական են։ Նոյեմբերի 21-ից 28-ը Երևանի Պարեկները մայրաքաղաքում իրականացրած ծառայության արդյունքում հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 1099 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 185 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ թափ վիճակում մեքենավարող 115 առանց վարորդական վկայականի 190 անձ, 39 տրանսպորտային միջոց շահագործվել է, հաշվառման համարանիշերը սահմանված տեղում չփակցված, 13-ը ժամկետանց ժամանակավոր համարանիշերով, 4-ը ստանդարտին չհամապատասխան, 4-ը փակված, 1-ը անընթերնելի համարանիշերով։ 199 մեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 336-ը տեխնիկական զննություն չանցած։ Բացի այդ, Երևանի Պարեկները տարբեր կասկածանքով ձերբակալելու բաժիններ են տարել 48 անձի։ Նույն ժամանակահատվածում Շիրակի և Լոռու մարզերի Պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 883 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 113 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ թափ վիճակում մեքենավարող 32 առանց վարորդական վկայական 94 անձ, 9 մեքենա շահագործվել է, հաշվառման համարանիշերը սահմանված տեղում չփակցված, 1-ը անընթերնելի համարանիշերով, 105-ը առանց ԱՊԱ պայմանագրի, 486-ը տեխնիկական զննություն չանցած։ Բացի այդ, Շիրակի և Լոռու Պարեկները տարբեր կասկածանքով ձերբակալելու բաժիններ են տարել 15 անձի։
Ոստիկանության ստորաբաժանումները մեկ օրում բացահայտել են հանցագործության 44 դեպք։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, բացահայտել են անձնական ունեցվածքի գողության 7, թմրամիջոցի հայտնաբերման 6, խարդախության 5, զենք զինամթերքի արգիրավման, խուլիգանության և ընտանեկան բռնության 3-ական, մարմնական վնասվածք պատճառելու, հյուրացնելու կամ վատնելու և գույքի դիտավորության ոչնչացնելու 2-ական, անձի առևանգման, ավտոմեքենա փախցնելու, ապօրինի ծառահատման այլ հանցագործությունների 1-ական դեպք, հայտնաբերվել է 6 հետախուզվող կամավոր ներկայացել 4-ը։ Անցած 1 օրում արձանագրվել է 13 պատահար, 19 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։